Հարգելի քաղաքացիներ, կապիտուլյանտ Նիկոլը քիչ առաջ հաստատեց, որ ամեն ինչ արել է, որպեսզի թուրքից ստանա թղթի այդ կտորը, որպեսզի հային ասի, տես, բերել եմ թղթի այդ կտորը, իսկ թուրքից էլ ստանա իր աթոռի պահպանությունը։ Մնում է հուսալ, որ հասարակությունը կհասկանա։ Խոսքը ամենևին խաղաղության թղթի մասին չէ։ Սա կապիտուլյացիայի, նվաստացման ու կործանման թուղթ է։ Սիրելի հայրենակիցներ, որքան էլ ձեզ ՔՊ-ականները փորձեն համոզել, որ փրկվանք, սա փրկության թուղթն է, խնդրում եմ հասկանալ իրականությունը։ Այս թղթի իրական արձագանքը հետևյալն է. կործանվանք։ Կործանում են, եւ այս գիտակցումից էլ պիտի բխի պաշտպանական բոլոր քայլերը։